Այսօր առավոտյան ես հանդիպել եմ ազգային ժողովի նախագահ Արամ Բաբլոյանի հետ եւ ներկայացնեմ մեր հանդիպման հիմնական թեման։ Ուրեմն պարոն Բաբլոյան առաջարկում էր նստել սեղանի շուրջ իրավիճակին խաղաղություն տալու համար։ Եվ պարոն Բաբլոյանը առաջ քաշեց մի պայման, որ սեղանի շուրջ նստելու համար չպիտի լինի փողոցի ճնշում, այսինքն երթեր ու հավաքներ չպիտի լինեն, պետք է դադարեն։ Ես շատ հստակ պատասխանեցի, որ սեղանի շուրջ նստելու մեր օրակարգը մնում է նույնը՝ Սերժ Սարգսյանի հրաժարականը։ Բացի այդ ասացի, որ մեզանից ոչ մեկ չի կարող կոչ անել, հանդես գալ հայտարարությամբ, որ մարդիկ հեռանալ փողոցից։ Մենք պահանջում ենք անհապաղ ազատ արձակել շարժման ղեկավարներին, ազգային ժողովի պատգամավորներին և կոչ եմ անում քաղաքացիներին ժամը 7-ին հավաքվել Հայաստանի Հանրապետության հրապարակում։ Հաղթանակը շատ մոտ է, սիրելի քաղաքացիներ։